Նախ դահլիճ են մտնում Հայաստանի, Միացյալ Նահանգների ու Ամերիկյան համալսարանի դրոշները, հետո նաև իրենք շրջանավարտները։ Նրանք զբաղեցնում են դահլիճի մեծ մասը, Ամերիկյան համալսարանի բակալավրի առաջին շրջանավարտներն են։ 190 ուսանող 4 տարի առաջ որոշեցին լինել արևմտյան մոդելի կրթություն ապահովող համալսարանի անդրանիկ բակալավրները։ Ես գիտեմ ում հետ եմ ավարտում, ում հետ եմ 4 տարի սովորել ու այդ մարդկանց աչքերին նայելով վստահ կարող եմ ասել, որ մենք շատ լավն ենք։ Բավականին տարբեր է։ Քննությունները ավելի մի քիչ ազատ ֆորմատով է մեր մոտ, գնահատելն էլ է մի քիչ ազատ ֆորմատով ավելի։ Ամերիկյան համալսարանի նախագահն ի համերաշխություն իր ուսանողներին նույնպես կրում է իր բուհի հագուստը։ Ես Իլինոյի համալսարանի շրջանավարտ եմ, իմ դոկտորան ստացել եմ այնտեղ, եւ այս հագուստը այդ համալսարանի։ Շրջանավարտներն իրենք էլ այսօր ունեն փոքրիկ հումորային դասախոսության իրավունք։ Իմ խեղճ ուսանողներ, ինչ դաժան ճանապարհ եք անցել, երկար հերթեր ճաշարանում, անվերջ թվացող այս արարողությունը։ Ասում են մենք պատմական կուրս ենք, բայց մենք փորձերի համար ծովախոզուկներ ենք եղել։ Համալսարանի ղեկավարը համաձայն է, բակալավրի այս շրջանավարտներն իսկապես փորձնական էին, իրենք էլ մասնակցեցին համակարգի կայացմանը։ Ուսանողը միայն չի գիտելիք ստանում, այլ մասնակցում է քննադատական մտածելակերպին, ինչու հարցը շատ կարևոր է մեզ մոտ։ Իսկ վերջում ամենակարևորը սիրելի դասախոսների, համբերատար ծնողների աչքի առաջ դիպլոմների ստացում ու գլխարկների վերնետում ի նշան հաջող ավարտի։ Մանուի Իրիցյան, Նարեկ Գալստյան, Ժամը լրատվական։